Մեկ ամիս առաջ հիմնադրված քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը քաղաքական նոր ուժ է, բայց ունի քաղաքացիական պայքարի հարուստ կենսագրություն, ասում են կուսակցության անդամները։ Հիշեցնում, տարիներ շարունակ փողոցում պայքարել են պարտադիր կենսաթոշակային համակարգի, տրանսպորտի ուղևարձի, էլեկտրաէներգիայի թանկացման դեմ, Մաշտոցի պուրակում հանրային տարածքների պահպանության համար։ Այսօր էլ խորհրդարանական ընտրապայքարի են դուրս եկել համերաշխության, ազատության ու արդարության հասնելու նպատակով։ Համերաշխ և արդար Հայաստան եմ ուզում ես տեսնել մեր ապագա սերունդերի համար։ Մենք պետք է անկեղծ լինենք և նստենք, մենք ինքներս հասկանանք, թե մենք ինչպես ենք ուզում խնդիրները մեր լուծել։ Բարձրացրել ենք դրանք, ընդունենք, որ կան դրանք, չխուսափենք դրանց լուծումներից և լուծումները գտնենք։ Մանդարինի օրինակով համերաշխության մասին խոսող քաղաքական ուժը մարդկանց բացատրում է, թե ինչի են ձգտում, թե ինչպես կարելի է սոցիալ-դեմոկրատական գաղափարները թեկուզ փոքր քայլերով կյանքի կոչել։ Մանդարինը թարմության զգացողություն ունի, ինքը ամբողջության մեջ, այսինքն փակ վիճակում ամբողջականության և միախմբման խորհուրդ ունի և բարիքի արդար պաշտպան։ Կուսակցության ծրագրի առանցքը սոցիալական արդարությունն է բոլոր ոլորտներում։ Մենք ուզում ենք հանրությանը ասել, որ մենք բոլորս նույն բանի համար ենք պայքարում և մենք բոլորս նույն բանին ենք ձգտում և բոլորս նույնն ենք և ամենքս մենք էլ նրանցից մեկն ենք։ Քաղաքացու որոշում կուսակցության ընդրաշավի ամեն օրն ամենտեղ ոչ միայն հանրությանը ներկայանալու, այլև քաղաքականությունը քաղաքականացնելու խնդիր ունի։ Լիանա Կարապետյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։